ցանկանում եմ կոչով դիմել այն մարդկանց, ովքեր որ անտարբեր չեն Գոր եւ Էդգար Մալաքյանների գործով։ Ուզում եմ մի քանի թեմաների մասին խոսալ։ Առաջինը, որ շատ հրապարակումներ եմ տեսնում, որտեղ ասվում է, որ օրենքը հավասար է բոլորի համար եւ կապ չունի, թե ինչ մասնագիտության դեր ես։ Իրականում համաձայն եմ, կապ չունի, թե ինչ մասնագիտություն ունես, բայց այդ թվում են նաև ոստիկանները, որոնք որ անօրինաբար դաժան ծեծի են ենթարկել Գորին ու Էդգարին, Գորը նույնիսկ ունի տեսողության այդ խնդիրներ, որը որ կարող է նաև անադառնալ իր ամբողջ կյանքում իր գործունեության վրա։ Ուզում եմ նաև խոսել այն մարդկանց մասին, ովքեր որ շատ կտրուկ են արտահայտվում առանց իրականությունը իմանալու։ Ուզում եմ ասել, որ այդ շատ կայքերի գրածներ 99%-ով չեն համապատասխանում իրականությանը։ Գորն ու Էդգարը չէին կարող երկու հոգով ծեծել 4-5-6 ոստիկանների, ընդհակառակը ոստիկաններն են նրանց դաժան ծեծի ենթարկել, եւ ամեն դեպքում ցանկանում եմ այդ մարդկանց դիմել, ավելի լավ տեղեկացված լինել գործին կամ փոքրինչ համբերություն ունենալ, իմանալու թե ինչ է իրականում եղել, նոր իրենց կարծիքը հայտնել։